Բարև ձեզ, սիրելի գործընկերներ, այսօր նույն տապանում ասուլիսի հյուրն է հասարակություն, արդարություն, իրավունք, իրավապաշտպան, հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Զեյնալյանը և ասուլիսի թեմաներն են. Դատապարտյալների և կալանքի տակ գտնվող անձանց առողջական վիճակն այսօր, 2018 թվականի այսպես կոչված աննախադեպ համաներումը այսօրվա Հայաստանում և զուգահեռներ կանցկացվեն նախկին ընտրական օրենսգրքի և առաջարկվող օրենքի նախագծի միջև։ Սիրելի Լուսինե, ձեզ ցույց եմ տալիս։ Բարև ձեզ։ Անհրաժեշտությունը այնքան էր, քանի որ անցած անգամ, երբ որ մամուլի ասուլիս հրավիրվեց, ես ներկա գտնվեցի, ներկայացրեցի դատապարտյալների առողջական վիճակի իրավիճակը, այսպես ասած, անհրաժեշտություն առաջացավ մի քանի առանձին ուղիղ եթերներով կոչ անել դատապարտյալներին այն կարծրատիպը կոտրելու, որ դատապարտյալները մետալիզետներ ունեն, պաշտպաններին չեն դիմում առողջական վիճակից, դա համարում են նեղ անձնային խնդիրներ։ Մենք փորձեցինք այդ կարծրատիպերը կոտրել, թե մամուլի ասուլիսներով, թե մեր հոդվածներով և թե մեր անձնական էջերով, քանի որ բոլորը գիտեմ, որ Facebook-յան էջում կա առանձին Զեյնալյան փաստաբանական գրասենյակ, ով զբաղվում է նմանատիպ խնդիրներով, ուսումնասիրելով բոլոր նմանատիպ գործերը, ինքը ինքնին առաջացրեց ստեղծելու մեկ հասարակական կազմակերպություն իրավապաշտպան, որի վերնագիրը դրվեց հասարակություն, արդարություն և իրավունք իրավապաշտպան հասարակական կազմակերպություն, որտեղ կբարձրաձայնվեն դատապարտյալների իրավունքները և ոչ միայն դատապարտյալների իրավունքները։ Մենք ունենք տարբեր նպատակներ և խնդիրներ մեր հասարակական կազմակերպության մեջ դրված, որը բոլորը կենթանացնելու ենք և օգտագործելու ենք մեր այսօրվա Հայաստանում, որովհետև գտնում եմ ես և իմ թիմը այսօր անելիք և ասելիք ունենք։ Մեր հիմնական նպատակները դա դատապարտյալների ներգրավումն է, ինտեգրումն է մեր հասարակություն, որովհետև անցյալ ասուլիսի ժամանակ էլ ես շեշտեցի, որ դատապարտյալը կամ կալանքի տակ գտնվող անձը ինքնին համարվում է մեր հասարակության մի մասնիկը, նրանք պետք է համարել նրանց նաև մեզանից մեկը։ Ուստի ավելի շատ անհրաժեշտություն և խնդիրներ մենք ուսումնասիրեցինք, գտանք, որ քրեակատարողական հիմնարկներում շատ ցածր մակարդակի վրա է նրանց աշխատակազմի մոտեցումը։ Այսինքն, ցածր մակարդակ ասելով ինչ նկատի ունեմ, պայմանների հետ կապված։ Եվրոպական դատարանում, երբ որ ուսումնասիրում ենք դատապարտյալների առողջական վիճակի գանգատները, բազմաթիվ են և դրա մասին գիտի և մեր կառավարությունը և օրենսդիր մարմինը, որովհետև բոլոր նմանատիպ գանգատները հետագայում, երբ որ բեկանվում գալիս են Հայաստանի Հանրապետություն, բոլորը բռնականձում է կատարվում պետական բյուջեից։ Ուստի իրազեկել դատապարտյալին, որ պետք է բարձրաձայնել առողջական վիճակը, չթողնել բարդացնելու, դա մեկ ինստիտուտ ենք ուզում ստեղծել, որպեսի կապը հասարակության հետ դատապարտյալի լինի ավելի խմորումներ չասեմ, խմորված չասեմ, ավելի փոխկապակցված, բարձրաձայն են, դիմեն մեզ, որովհետև իմ կազմակերպությունում աշխատում են շատ բարձր մակարդակի որակի մասնագետներ, նեղ մասնագիտական, ունենք նաև թեժ գծեր, որոնք կարող ենք տրամադրել, թեժ գծերով մեզ դիմեն, որպեսի արձագանքենք և ռացիոնալ մոտեցումներ ցույց տանք, աշխատանք դրսևորենք։ Օրինակ, այս մի քանի ամիսների ընթացքում, երբ որ ես նոր փորձեր կատարեցի դատապարտյալների առողջական վիճակի վերաբերյալ ուսումնասիրություններ կատարել, պարզաբանել, բացահայտել և տալ դրանց լուծումներ, մենք ստացանք մեր արդյունքները, դերական արդյունքները ես կասեմ, որը նախկին ռեժիմի ժամանակ հարաբերականներ, ու ես իմ դատական պրակտիկայում չէի տեսել նման աննախադեպ փոփոխություններ։ Օրինակ կարող եմ ասել այս ընթացքում Գագիկ Մաթևոսյան, որը տուժված է նախկին ռեժիմից, այսօր գտնվում է ազատության մեջ առողջական վիճակով։ Նախկին ռեժիմից բանտարկված, այլ չակերտավոր հանգամանքներում, ես չեմ ուզում դա քննարկեմ այս դեպքում, որտեղ մեր ուսումնասիրությունը հիմնականում կատարվեց նրա առողջական վիճակով, որը ունեցել է ոչ թե այն պահից, որ մենք սկսել ենք ուսումնասիրել, այլ ունեցել է նախկինում, ուղղակի չի բարձրաձայնվել, ուղղակի լուծումներ չի տրվել։
Այո, քրեական օրենսգրքով դատապարտված է եղել 10 եւ ավելի տարիներ, այսօր 9 տարի նստելուց հետո առողջական խնդիրներով մենք կարողացել ենք ասել հասնել նրան, որ նրա պատժի հետագա կրումը անհամատեղելի է։ Բայց երբ որ ուսումնասիրում ենք նախկին դատական պրակտիկան, նման առողջական խնդիրներով շատ ցածր մակարդակի վրա են եղել։ Հաջորդը Արտուր Օսիպյանը, ով գիտեն, ամառվա ընթացքում շատ բարձր աղմուկ բարձրացվեց, երբ որ դատապարտյալին պայմանական վաղաժամկետ ազատել էին առողջական խնդիրներից ելնելով, նրա առողջական խնդիրները շատ ծանր էին, մի շարք ծանր էին, որը որ անցնում էր կառավարության այն որոշման մեջ, որը որ անհամատեղելի է հետագա պատժի կրումը, սակայն ազատ արձակվելուց հետո նորից գտնվել էր քրեակատարողական հիմնարկում եւ այնպիսի պայմաններում, որով գտնվում էին բոլոր սովորական նորմալ դատապարտությունները։ Ինչու՞ ազատվելուց հետո նորից այնտեղ գտնվել։ Որովհետեւ նույն գործով էր, մեղադրող կողմը բողոքարկել էր վերաթնիչ դատարան, այնուհետև հետ էին վերադարձրել։ Հիմա դատապարտագիրը ինչ վիճակում է։ Մեր ջանքերի շատ մանրակրկիտ ջանքերի եւ ծանր աշխատանքի հետեւանքով այսօր արդեն մոտ 2 ամիս է գտնվում է ազատության մեջ, այն հետեւանքով, որ անգամ կարող եմ ասել դատական նիստի ժամանակ մեղադրողը միացավ իմ ճառին։ Այսինքն այն հանգամանքները, դա բազմաթիվ դեպքեր մենք չունենք, դա եզակի են, 1 կամ 2 անգամ, երբ որ մեղադրողը համաձայնվում է պաշտպանի ճառին, այն հանգամանքները փաստական, երբ որ ներկայացվեց իմ կողմից, որ սա կյանքի ցուցումով է, այս մարդը երկար տարիների կյանք չունի, բայց նա երիտասարդ է, դեռևս 30 տարեկան, սակայն գտնվում է քրեակատարողական հիմնարկում, անկողնային հիվանդ վիճակում։ Բարձրացրեցինք այդ հարցը, հանրային, ճիշտ է, հանրային ինքը դարձավ, լրատվական միջոցներով լուսաբանվեցին, հետևեցին մեզ եւ հասանք մեր արդյունքին։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ նախկին եւ ներկայիս Հայաստանում ունենք այս արդեն նախադեպերը, որ կարող են դիմել, հասնել օրենքի ուժով նրանց առողջական վիճակի լուծմանը։ Ուստի գտնում եմ պետք է եւ իմ հասարակական կազմակերպությունը ստեղծելուց այս հարցերը բոլորը ուսումնասիրվել են։ Եվ գտնում եմ, որ դատապարտյալների ներգրավումը սոցիալական մեր հասարակություն պետք է այնքանով ուշադրություն դարձնել, որքանով որ հաշմանդամներին են ուշադրություն դարձնում։ Այսինքն բոլոր գործատուների մոտ պահանջներ կան դրված, որ այս հիմնարկում կամ այն հիմնարկում պետք է լինեն հատկացված տեղեր, որոնք կընդունեն հաշմանդամներին։ Իսկ ինչու չեն ուշադրություն դարձնում, նաև կան բազմաթիվ նախկինում դատապարտված անձիկ, ովքեր ունեն այսօր աշխատանքի խնդիր, եւ նրանք էլ ներգրավեն նմանատիպ ծրագրերին, այսինքն աշխատանքի ընդունվելուց նաեւ առաջնություն տան նախկինում դատապարտված անձանց։ Այս ծրագրերից ելնելով կարող են միայն դատապարտյալներին ինտեգրել մեր հասարակություն, եւ այն մերժումը, որը եթե ինքը ունի դատապարտյալի, նախկին դատապարտյալի կարգավիճակ, ուրեմն տեղ չունի հասարակության մեջ։ Այս հասկացություններն է, որ պետք է նաև սարքենք արդիական խնդիրներ եւ դնենք մեր առաջ, որը որ նաև արել է մեր կազմակերպությունը։ Հաջորդը մեր հիմնական խնդիրներից է նաև մուրացկանության, անչափահաս երեխաների մուրացկանության խնդիրները, որը այսօր ունի շատ բաց տեղեր, թե ինչպես կարող եմ մուրացիկ երեխան կամ մեր հասարակության մեջ տեղ չունեցող երեխան, որոնք թափառում են փողոցներում, մենք բոլորս էլ տեսնում ենք դա, փողոցներն են արդեն բաժանված, այգիներն են բաժանված, եւ մեկ այլ երեխա, մեկ այլ այգիում չի կարող լինի, որտեղ արդեն տարածքային խնդիր ունենք, պետք է այդ բոլոր երեխաների նկատմամբ մենք ծրագրեր առաջարկենք, որովհետեւ դրանց արդյունքը ծնելու են նաեւ հանցագործություն, եթե երեխան մուրացկանություն անելով հեշտ տարբերակով է գտնում աշխատանքը, գումար աշխատելու, հետագայում նաև դա ծնելու է պոտենցիալ հանցագործներ են, այսպես կարող եմ ասել։ Նմանատիպ ծրագրերը նույնպես մեր մոտ բաց են, պետք է նաև աշխատենք, դա նույնպես մեր խնդիրներից մեկն է։ Նաև ունենք տրաֆիկինգով ծրագրեր, որովհետև բոլոր նմանատիպ ծրագրերը
ես ուսումնասիրում եմ իմ դատական պրակտիկայից, այսինքն նայում եմ դատական պրակտիկան, մենք ինչ բաց խնդիրներ ունենք և ինչի անհրաժեշտություն կա։ Բազմաթիվ ես ունեմ գործեր տրաֆիկինգի հետ կապված, երբ որ պետությունը Թուրքիան է, որը մեր թշնամին է համարվում, չունենք դիվանագիտական կապեր ու տրաֆիկինգ չենք կարող որակել, այս խնդիրը մենք ունենք մեր օրենսդրության մեջ, գնում է, գալիս են, ներկայացնում են, որ վաճառվել են, մարդու առևտուրը տեղի ունեցել, սակայն չի հիմնավորվում։ Ինչի համար չի հիմնավորվում, որովհետև օրենսդրական բացեր ունենք, դիվանագիտական խնդիրներ ունենք։ Այ եթե լիներ Արաբական Էմիրություններում կամ այլ եվրոպական պետությունում, դա արդեն տրաֆիկին կհիմնավորվեր։ Դրա համար կանանց իրավունքների իրազեկման հետ կապված եւս մենք ունենք առաջարկներ, որպեսզի անչափահասը կամ 18-ից 22 տարեկան դեռահաս աղջիկները չհայտնվեն խաբերության արդյունքում Թուրքիայի սահմանում, ես ունեմ նմանատիպ գործ, որ սկզբնական շրջանում հեքիաթային ծրագրեր են առաջարկել, աշխատել մի քիչ ճակերտները բացեմ Կիպրոսում, բայց չեն ներկայացնում, որ Կիպրոսը երկու սահման ունի, և թուրքական, և հունական։ Եվ այս աղջիկները հայտնվում են թուրքական սահմանում։ Ուղղակի այնքանով են կարողանում ճիշտ կողմնորոշվել տվյալ պահին, որ երրորդ օրը իրենց տեղափոխում են Հայաստան։ Իսկ մարդու առևտուր կատարողը իմ համար շատ ցավալի էր, որ համարյա թե հասակակից աղջիկներն էին թուրքերին։ Ուղղակի դա չկարողացանք մենք հիմնավորել տրաֆիկինգով, որովհետև դա Թուրքիան էր։ Եվ նմանատիպ այլ խնդիրներ ունենք, բազմաթիվ են, դա հետագայում, երբ որ կլուսաբանվի հասարակական կազմակերպությունը, ես կարող եմ ավելի մանրամասն ներկայացնել մեր ունեցած խնդիրները, կատարված ուսումնասիրությունների արդյունքները։ Իսկ այսօր, քանի որ ունենք դատա պարտերների խնդիր, կցանկանայի ուղղակի ուսումնասիրվել նաև մեր կառավարության կողմից դատա պարտերների պահման պայմանները և հավասարեցնել չափանիշները եվրոպականին, որովհետև մեր քրեակատարողական հիմնարկի ծառայողները մշտապես գտնվում են փորձի փոխանակումների մեջ, այցելում են եվրոպական երկրների քրեակատարողական հիմնարկներ, մասնակցում են կոնֆերանսների, նաև կցանկանայի, որպեսզի այդպիսի փորձի փոխանակումներ ունենային փաստաբանները, փորձագետները, որպեսզի ճիշտ մոտեցում և պահանջներ ներկայացնեին այսօրվա մեր կառավարությանը, ոչ թե միայն կառավարությունը կամ մի շարք հաշվարկված հասարակական կազմակերպություններ, ովքեր կոնկրետ աշխատում են կառավարության հետ։ Այս էր հիմնական խնդիրը, որովհետև գանգատները բազմաթիվ են, բոլորն էլ ունեն խնդիրներ քրեակատարողական հիմնարկներում։ Այս առաջին հարցի հետ կապված լրագրողները հարցեր ունեն։ Հա, ուզեի ձեր կարծիքը ձեր վերաբերմունքը, հատկապես կալանքի տակ ընդունող մարդկանց իրավունքների, այլ նշեցիք առողջական խնդիրների, այլ իրավունքների ոտնահարում, Սամվել Մարիապետյանի կալանքի տակ ընդունելու հետ կապված ձեր վերաբերմունքը, ձեր կարծիքը, ձեր վերաբերմունքը։ Քանի որ մեր, ես իմ դիրքորոշումն էլ կհայտնեմ, բայց քանի որ այսօրվա մեր Հայաստանում դեռևս ունենք այն կարծրատիպը, որ կաշառքը դա դեռևս շատ խիստ պատիժ են համարում, բայց կալանքի տակ պահելը ես միանշանակ դեմ եմ, Մայրապետյանի հետ կապված տվյալ գործով դեմ եմ միանշանակ կալանքին, կալանքը պետք է գնահատվի ամենածայրահեղ դեպքերում, երբ որ հիմնավորվի, որ կարող է կատարել նմանատիպ մեկ այլ հանցանք, բայց տվյալ դեպքում չեմ կարծում պաշտոնատար անձը փորձի ևս մեկ անգամ կատարել նմանատիպ այլ հանցանք, երբ որ ինքը առաջինը արդեն ունի նմանատիպ խնդիր օրենքի հետ, կաշառքը դա շատ ծանր հոդված է դիտվում մեր պետության կողմից, որովհետև բոլորը պայքարում են կոռուպցիայի դեմ։ Այն հանգամանքը դա կապացուցվի, թե չի ապացուցվի, դա դեռևս երկար ճանապարհ ունի անցնելու։ Իսկ այս փուլուն կալանքի տակ պահելու այդ հանգամանքը ես միանշանակ դեմ եմ։
Դա իմ դիրքորոշում է։ Իսկ օրինաչափը որ այն էր կաշխարքի օժանդակելու մեջ, երբ կաշխարք վերցնողը չկա, հավանական, երբ կաշխարք տվողն է, հավանական չկա, եւ երբ վարչապետ ինքն է հայտարարում, որ օրենքի առաջ բոլորը հավասար են անկախ իրենց սոցիալական կարգավիճակից, քաղաքական դիրքորոշումներից եւ ուղղվածությունից եւ մանավանդ երբ ծանր հանցավորության մեջ նվազագողներ դարձակվում են։ Ես նույնպես կողմնակից եմ այդ դիրքորոշմանը, որովհետև եթե 38 հոդվածն է դեմը գծիկով դրվում, ինքը օժանդակություն կամ 34 փորձը, դա փորձը հագնահատվում, գծիկներով են լինում, պետք է միանշանակ ավարտված հանցագործությունից տարբերել և առաջնությունը տալ մեղմացուցիչ որպես հանգամանքներ կալանքի տակ պահելու եւ չպահելու դեպքում դատարանը պետք է գնահատի այդ հանգամանքը, որ դեպքում է օժանդակություն, որ դեպքում է փորձ, բայց նմանատիպ դեպքերում պարտադիր պետք է լինեն դրսում այն հանգամանքը, դրա համար ես շեշտեցի, դեռևս չպարզված են հանգամանքները, արդյոք այս անձը մեղադրանքը կապացուցվի հետագայում, կլինի մեղադրական դատական ակտ, որը կմտնի օրինական ուժի մեջ, թե չի լինի, որովհետև ստեղ առաջ է բերում բարոյական ինստիտուտի խնդիրը, որը մեր մոտ բաց մեկ այլ խնդիր է առաջացնում, այդ բարոյական ինստիտուտի փոխհատուցումը, որ մենք չունենք Հայաստանի Հանրապետությունում, մենք ունենք ընդամենը զրպարտության հետևանք, իսկ այն և բաց թողնված օգուտներ։ Այդ ընթացքում, թե ինչ մարդը ֆիզիկական կամ հոգեբանական ցավ է ապրում այդ չորս պատի մեջ, մենք չենք գնահատում։ Դրա համար ես նմանատիպ հարցերը պարտադիր ընդգրկելու եմ իմ հասարակական կազմակերպության ծրագրերի մեջ և անդրադառնալու եմ իմ հետագայում։ Այսինքն սա որպես օրինակ իրավախախտված մարդու իրավունքների խախտման օրինակ դուք ներառելու եք ձեր միանշանակ մարդու գործի 10-15 տարվա վաղեմության գործի մասին է, դեռ չապացուցված որևէ անհասկանալի պայմաններով։ Ես կխնդրեի ոչ թե նմանատիպ գործերին կաշառքի եւ այլն, բոլորն էլ գիտեին, որ նախկին Հայաստանում բոլոր պաշտոնյաների, չասեմ 100%-ը, բայց 90%-ը հենց նույն ռեժիմով են աշխատել, որովհետեւ վերադասնա դա բերել դրան։ Իսկ այժմ փորձում են պայքարել, բայց զիջումներն էլ պետք է լինեն։ Դրա փոխարեն թող փորձեն դատապարտել կամ ապացուցել այն հանցագործությունները, որը որ կատարվել են նախկինում և բերել են ծանր հետևանքների, ովքեր մի քանի միլիոն դրամի գրավով այսօր գտնվում են ազատության մեջ։ Այդ հանցագործություններին պետք է ուշադրություն դարձնել, երբ որ կյանքի ցուցում կա, կյանքերի մասին ենք մենք խոսում։ Նաև ես նշեմ, որ նմանատիպ գործ ես ինքս այսօր վարում եմ, հայտնի օֆշորայի գործը, Փայլակ Հայրապետյան և Աշոտ Սուքյասյան, ներկայացնում եմ Աշոտ Սուքյասյանի շահերը այսու հետ, և շատ ուրիշ ձևով եմ ներկայացնելու, որովհետև Աշոտ Սուքյասյանը գտնում եմ, որ նախկին ռեժիմի զոհ է, երբ որ թույլ չեն տվել բարձրաձայնելու այն խախտված իրավունքները, որը խախտվել է նախկին Հայաստանում, իսկ այժմ ես ինքս եմ ստանձնել այդ պարտավորությունը բարձրաձայնելու և ապացուցելու այն հանգամանքը, որ նմանատիպ ադամանդագործ, որը որ կարող է համարվել եվրոպական չափանիշներին բարձր մակարդակի վրա, 5000 աշխատատեղ ստեղծել Հայաստանի Հանրապետությունում մեկ անձով, ու այսօր մոտ 5 տարի է գտնվում է նախնական կալանքի տակ, դեռևս դատավարություն է գնում, այսինքն նախկինում կալանավորված անձանց 5 տարի դատավարություն գնալ, դա եվրոպական չափանիշներով գտնում է, որ իրավունքի խախտում է, նույնպես իրավունքի խախտում է, և ոչ մի անգամ չեն բարձրաձայնում, խափանման միջոցների փոխելու ինստիտուտն էլ ա դա նորություն մեր Հայաստանում, նոր Հայաստանում, նախկինում խափանման միջոցը փոխելու ես բազմաթիվ անգամ միջնորդություններ եմ ներկայացրել, որ ունենք ստանդարտ ձևեր, դրանով մերժվել են, դատարանը գոնե տարբեր ձևերով չի մեկնաբանում, ունեն մի հատ օրինակ, այդ օրինակով անազգաները փոխում էին, տալիս էին մեզ, սակայն այսօր ի ուրախություն մեր հասարակությանը խափանման միջոցներին ուշադրություն դարձնում են, բայց պետք է ուսումնասիրել վտանգավորության աստիճանը հանցագործությունների, այ հետևանքը տվյալ անձը հետագայում կամ դրանից հետո կատարվելիք նմանատիպ հանցագործության հնարավորության ռիսկերը պետք է ուսումնասիրեն, այսինքն տվյալ անձին, երբ որ խափանման միջոցը փոխում են ստորագրություն կամ գրավ, հնարավոր են ռիսկեր, որ նա կկատարի նմանատիպ հանցագործություն, թե հնարավոր չեն, կամ կդիմի փախուստի, թե չի դիմի,
դատական մարմինները կամ վարույթ իրականացնող մարմինը ինքը ունի լիազորություն, այսինքն սահմանափակել նրա տեղաշարժը մեր պետական սահմաններից, արդեն իսկ դրանով ապահովում ատվյալ ռիսկը, գտնում եմ, որ կարող են բաց թողնել մեծամասնությանը։ Տեսեք, հենց Սամվել Մարիապետյանի հարցով նույն վիճակն է, կալանքի տակ վերցնել, երբ ապացուցված չէ որևէ բան, և խափանման միջոցը ընտրել հենց կալանքը։ Ասենք սա նորից մենք առնչվում ենք մարդու իրավունքների կոպիկ խախտման հետ, եթե ես չգիտեմ իրավունքն եմ, թե չունեմ նման որակում տալու, այնուամենայնիվ դուք կարող եք հարց տալ, արդյոք։ Այո, արդյոք։ Ես նույնպես գտնում եմ, որ պետք է մարդու իրավունքների խախտումը գնահատել օբյեկտիվ իրականության մեջ, պետք է հավասարապես գնահատել, կապ չունի դա պաշտոնատար անձ էր, թե պաշտոնատար անձ չէր, ինչ դիրք ուներ իր շրջապատում, թե չուներ, եթե համեմատենք մնացած կատարած հանցագործություններից ծնված հետևանքներին, նրանք վտանգավորության աստիճան ավելի բարձր էր, քան Մայրապետյանի կատարած հանցագործության վտանգավորության աստիճանը։ Նաև պետք է ուսումնասիրվի անձը բնութագրող հատկանիշները, որովհետև որպես մեղմացուցիչ հանգամանք պատիժ նշանակելիս դատարան ուշադրություն է դարձնում որպես մեղմացնող հանգամանքներ։ Այդ տվյալ անձը ոնց է բնութագրվում, թե շրջապատի կողմից, թե ընտանիքում, ինչ հայր, ամուսին և այլն, երեխա անգամ։ Գտնում եմ, որ պետք է շատ ուշադիր լինեն, փորձեն փոխել կարծրատիպերը կաշառքի վերաբերյալ, որովհետև գրակատարողական հիմնարկում ես առնչվել եմ մարդկանց, ովքեր թե բարձր պաշտոններ են վարել, գրագետ կիրթ մարդիկ են, հաստատ ազատելով նրանց տվյալ պաշտոնից, արդեն ռիսկը կորում ա, որ նա կկատարի նմանատիպ այլ աշխատանք։ Այս հանգամանքներին ուշադրություն դարձնեն, զրկեն նմանատիպ պաշտոններ ունենալուց, որովհետև կան նման լիազորություններ, թույլ չտան հետագայում ունենալու նման պաշտոններ, այս բոլոր ռիսկերը կապահովեն։ Իսկ այսօր ուղղակի մեր հասարակության մեջ, մեր պաշտոնատար անձանց մեջ, եթե կաշառք է վերցրել, կաշառք վերցնողներին և տվողներին պետք է պատժել մեկ հարթության վրա և շատ խիստ, որին ես դեմ եմ։ Այս դեպքում ներեցեք վերջին հարցը, այս դեպքում Մարիապետյանի դեպքում շրջապատի կարծիքը, երաշխիքները որևէ նշանակություն չեն ունենում, որովհետև խափանամիջոցը միևնույնն է, չի փոխվում։ Իսկ դատարանում կներեք ճշտման հետ կապված, դատարան ներկայացվել են գրավոր կարծիքները, թե միայն լրատվական միջոցներով են լուսաբանվել։ Չէ, ներկայացվել են։ Այ հենց այդ խնդիրներն են, որոնք մեր դատական իշխանության վարույթ իրականացնող մարմիններում, որ բաց են, չգնահատեն սուբյեկտիվ, սուբյեկտիվի և օբյեկտիվի խնդիրն է առաջանում։ Այսինքն գնահատեն բոլորինը միանշանակ օբյեկտիվ սկզբունքներով։ Իսկ եթե անգամ դրական կներեք, հա դուք կարող եք 10-ից հետո, որովհետև մենք շատ կարծիքները, երաշխիքները այդ դեպքում որևէ լուծում չի, օրենքը հստակ ձևակերպում չունի, դա գնահատում է դատարանը վարույթ իրականացնող մարմինը։ Մենք ներկայացեք նաև, հա, որ լրատվամիջոցն եք դուք։ Երկու դրամեր։ Շնորհակալություն։ Վերադառնալով մեր հարց կար հետո նախորդ թեմայից։ Հա, ես էլ էի հարց ուզում, բայց դուք տվեք, հետո ես կտամ։ Իրավունք պետք է կանգնի։ Գեգին Զայնալյան, երեք համաներման պարտչին կարծ բանտարկյանների հարազատները ազգային ժողովի դիմաց ասում են, որ դիմել են կտրուկ քայլերին, նույնիսկ քրեակատարողական հիմնարկներում արդեն բանտարկյանները պետք է դիմեն կտրուկ քայլերին, ինչ որ խթան հանդիսանալու եք, դուք օգնելու եք նրանց ձեր հասակում կազմակերպությունը, հացադուլ են անում ուտաչի այդ։ Շնորհակալություն հարցի համար, ես ինքս մասնակցելու եմ այնքանով, որ այսօր ունեմ դատական գործ հայտնի Նորքի բանդայով, ներկայացնում եմ այնտեղ Վլադիմիր Առաքելյանի և կներեք, մյուսինը նոր եմ վերցրել, չեմ հիշում, Խաչատուր Ավետիսյանի շահերն եմ ներկայացնում, երկու պաշտպանյալ ունեմ, բացառապես իմ համար էլ էր անդրամաբանական, թե ինչի համաներման մեջ գնահատվեցին առանձին Նորքի բանդայի գործը, քանի որ Սասնածռեր, Սեֆիլյան, Շանթ և ընկերներ և հայտնի Սարի թաղի դեպքերը, այսինքն բոլորը նախկին իշխանության դեմ ուղված գործողություններ էին, հանցան համաներման ակտում առանձին պարբերության մեջ, սակայն Նորքի բանդայի գործը, որ ինքը ավարտված հանցագործություն չէր, կոնկրետ գործողություններ չէր կատարվել,
կատարվել էին մասնակի, այսինքն միայն կարողացել են վարույթ իրականացնող մարմինը ներկայացնել զենքի ձեռքբերումը, այլ ոչ թե այլ գործողություններ, բացակայում են բոլոր տեսակի ապացույցները հիմնավորող, չեն կարողանա ապացուցել, թե նմանատիպ մարդիկ հավաքված են տասնյակից ավել ամբաստանյալներ այսօր, բայց իրենք իրար չեն ճանաչում, ոնց էին կազմակերպելու այդ խմբավորումը, ղեկավարել, ես չգիտեմ, այսինքն կարող են մեկին ծեծի ենթարկել նախկին ռեժիմում, մեկին ծեծի ենթարկելուց հետո, որը համարվում է ղեկավարողը տվյալ բանդայի, ցուցմունքները տալիս բոլորի նկատմամբ, բոլորը ցուցմունք են տալիս վերացական ենթադրությունների վրա, և բոլորին ձերբակալում են, սարկում են մի հատ գործ, ավերնագիրը դնում Նորքի բանդը։ Իմ համար սա անհասկանալի է։ Ես տեղյակ եմ, որ բոլորը համախմբված փորձում են պայքարել իրենց իրավունքների վրա, որտեղ գտնում եմ իրոք խախտվել են նրանց իրավունքները։ Եթե դիմեն կտրուկ քայլերի, ես միանշանակ իրենց կողքն եմ կանգնելու, որպես փաստաբան, որպես իմ պաշտպանյալների ներկայացուցիչ։ Բարի, և մի հարց, վերջին հարցը այս առաջի փուլի հետ կապված, դուք ասացիք, որ դատապարտյալները և կալանքի տակ գտնվողները իրենց առողջական վիճակի մասին խուսափում են իրենց փաստաբաններին տեղեկացնել, անհարմար են զգում կամ կարծում են դա անձնական է, և դուք կոչ արեցիք, որ դիմեն ձեր կազմակերպություն։ Հարց առաջին, արդյոք դուք փաստաբանների հետ չեք աշխատում, արդյոք դա իրենց գործը չի, փաստաբանները աշխատեն իրենց ուրեմն պաշտպանյալների հետ, և դու դատապարտյալների հետ եք ուզում անմիջական աշխատել։ Ես պատրաստ եմ աջակցել իրենց հետ աշխատող և փաստաբաններին, և քրեակատարողական հիմնարկի հետ փորձեմ համագործակցել, ուսումնասիրելու թույլատրեն, որովհետև պետք է։ Դուք մոնիտորինգի քնելդ անցկացնում եք։ Անցկացնում եմ միանշանակ։ Դուք հայտնաբերում եք այդ վիճակում գտնվող մարդկանց։ Այս պահին հայտնաբերում եմ այնքանով, որ ունեմ ևս մեկ դատապարտյալ, որը մեկ ամիս առաջ Կարմիր Խաչի միջոցով հայտնվել է դատապարտյալների համար նախատեսված հիվանդանոցում քրեակատարողական հիմնարկում, որը որ անհրաժեշտություն ունի մի շարք հետազոտություններ առողջական կատարելու, դեռևս նոր ենք սկսում, որտեղ նոր ենք հայտնաբերել։ Այսինքն իմ կազմակերպությունն է, դա իր աշխատանքի արդյունքում մոնիտորինգներ, հարցուփորձեր, հետաքրքրվել, կոչեր անելով, նյութեր տպագրելով, ուղիղ եթերներ դուրս գալով, մենք կոչ ենք անում բոլոր այն դատապարտյալները, ովքեր ունեն առողջական խնդիրներ, թող դիմեն մեզ կամ Զենալյան փաստաբանական գրասենյակ, կամ հասարակական դա ճիշտ է, որպես իրենք շրջանցելով իրենց փաստաբաններին դիմեն ձեզ։ Ես ձեզ ասեմ, որ նմանատիպ հարցերը հիմնականում կարող եմ ասել, փաստաբանների հետ չի էլ քննարկվում։ Փաստաբանների հետ քննարկվում է հիմնական դատական գործերը, իսկ առողջական խնդիրները մնում է միայն դատապարտյալների կամ կալանքի տակ գտնվող անձանց անձնական հարցերը։ Այդ հարցում նրանք պաշտպան են։ Գտնում եմ, որ անպաշտպան են, որովհետև իմ ունեցած, ձեռքի տակ ունեցած գործերով եղել են մարդիկ, ովքեր չեն բարձրաձայնել, ծնողներն են ինձ դիմել, ծնողների դիմելուց հետո նոր ես փորձել եմ միջոցներ ձեռնարկել։ Բարձր, ասուլիսի հաջորդ թեման ուրվագծվել է այսպես 2018 թվականի այսպես կոչված աննախադեպ համաներում։ Համաներումը ինքնին արդեն մարդասիրական ինքը ակտ էր, որը անհրաժեշտություն էր առաջացրել այսօրվա մեր պայմաններում, որովհետև քանի որ նախկին Հայաստանից մենք անցում կատարեցինք նոր Հայաստան, հեղափոխություն տեղի ունեցավ, և հեղափոխությունը տեղի ունեցավ բոլոր բարոյական չափանիշների պահպանմամբ, ցուցարարների մասով եմ ես ասում, չեմ գնահատում հակառակ կողմը, որովհետև նմանատիպ բախումներ, որը ծանր հետևանքներ կառաջացներ, ինչպես մարտի 1-ը չգրանցվեցին, դա կարող ենք ասել, դա առաջ խաղացում ձեռքբերումներից մեկը։ Ուստի և պետք է, խոսակցությունը շատ վաղուց էր, որ պետք է լիներ, եթե հիշում են մեր եղերնի հարյուրամյակից սկսած, բոլոր դատապարտյալները մեզ հարցնում են, այ խոսակցություն կա, որ համաներում պետք է լինի, երբ է լինելու, նմանատիպ հարցերին մենք չենք կարողանում պատասխանել։ Ես ասեմ, որ դատապարտյալները ավելի շատ են իրազեկված, և կալանքի տակ գտնվող անձինք ավելի շատ են իրազեկված մի մասը կեղծ, քան մենք, այնպիսի ինֆորմացիաներ են մեզ փոխանցում, որ աբսուրդային է դառնում։ Համաներում հարյուրամյակից սկսած ամեն ամիս
սպասում են ամեն ամիս, այսինքն չէր կարող չլիներ այս նախագիծը, ես գտնում եմ այս նախագիծը մշակվել շատ վաղուց, ուղղակի մեր այսօրվա Հայաստանում ինքը թրծվել, մշակվել է, որովհետև երբ որ համատում ենք նախկին համաներումներին, նախկին համաներումները տարածվեցին, շահառուներ հանդիսացան մոտավորապես 20%-ը, իսկ այսօր 71%-ը, սա արդեն 50%-ից ավել առաջ խաղացում էր, որ 50% ավել անց կարող է օգտվել համաներման ակտից, բայց համաներումը ճիշտ է, ինքնին բարենպաստ հետևանք առաջացնող պետք է լիներ, սակայն ունի նաև իր բացասական կողմերը, նորից կցանկանայի նշել, որ համաներումը նշել են, նաև իմ կոլեգաների կողմից են նշվել, համաներումը ինքը գաղտնի ակտ պետք է լիներ, այսինքն այն նախագիծը, որ հրապարակվեց ինտերնետում, չպետք է ոչ մեկին հասանելի լիներ, բայց առաջինը հասանելի էր դարձել կալանքի տակ գտնվող անձանց և մեկնաբանում էին ամեն մեկը յուրովին, իսկ եթե արդեն հասանելի էր նմանատիպ ակտը բոլորին, պետք է նաև խմբեր ներգրավեին այդ նախագիծը մշակելու կամ կարծիքներ հայտնելու, օրինակ փաստաբաններին ես չեմ տեսա, որ հավաքեն կամ առաջարկ ներկայացվի փաստաբանների պալատ, այդ փաստաբանների կարծիքը համաներման այս կետերի կամ առաջարկ ուղարկեք կամ կարծիք ներկայացրեք, որովհետև երբ որ փաստաբանը ուսումնասիրում է անմիջական դատական գործը, փաստաբանը ավելի շատ տեղյակ է, քան արդարադատության նախարարությունը կլինի կամ կառավարությունը, մենք ենք աշխատում կալանքի տակ գտնվող անձանց հետ, մենք ենք ուսումնասիրում, ես կարող եմ ասել, որ որպես դրական կողմ համաներման մեջ ինքը սոցիալական մի շարք խմբեր ներգրավեց, որը նախկինում չկար, սակայն դրանք բաց են մեր դատական համակարգում, այ օրինակ նշում ենք, միշտ նշվում է հղի կանանց մասին, իսկ ուսումնասիրել են դատական համակարգում վերջին 10 տարիների ընթացքում քանի հղի կին են ունեցել դատապարտված, չեն ուսումնասիրել, ես կարող եմ ասել 2 հոգի են եղել, այ եթե համաներման ակտի մեջ նշեին այն դատապարտցերների կամ կալանավորված անձանց, ովքեր ունեն նաև հղի կանայք, այ մենք կկարողանայինք հասկանալ այս եզրույթը, ես օրինակ կկարողանայի, բայց այն անձիկ, ովքեր գտնվում են կալանքի վայրում և հղի են, մի քիչ մեր իրականությունը անհամատեղ է լինում ես համարում, որ դա շատ քիչ են ցուցանիշներով, ունենալ 10 տարվա մեջ 2 հղի և 2 երեխա ծնվի քրեակատարողական հիմնարկում և համաներման մեջ ներառվի միայն այդ նախադասությամբ, ինքը կիսատ եմ համարում, բացի դրանից որպես դրական կողմ այս համաներման մեջ ավելացավ սահմանափակվող հոդվածների քանակը, նախկինում ավելի քիչ էր հոդվածների քանակը սահմանափակվող, իսկ այժմ ավելացրեցին, ու առանձնապես ցանը ռեցիդիվն էլ դաժե ներառվեց համաներման այսօրվա ակտի մեջ, որը նախկինում չենք ունեցել, նախկինում դատապարտված անձանց նկատմամբ, ուղղակի ինքը համաներումը նաև բերեց իր բացասական կողմերը, հետևանք էր նրան, որը որ քննարկումները իշխանության հետ, կառավարության հետ չթույլատրվեցին, չներգրավեցին փորձագետներ և փաստաբաններ, ովքեր կհայտնեին իրենց կարծիքը։ Նախկինում եղել են այնպիսի քննարկումներ։ Չեն եղել, երբեք, դա նորություն կլիներ մեր այսօրվա նոր Հայաստանում, օրինակ 3 տարվա շեմը բոլոր համաներումներում միշտ էլ նշվում է 3 տարվա շեմը, այ աննախադեպը դրանով կարաժ լիներ, երբ որ 3 տարվա շեմը անցներ 4 տարին, գոնե 1 տարի ավելացնեին, որովհետև ստեղ ես գտնում եմ, որ կոռուպցիոն ռիսկերը ավելի շատ են մեծանում, այ ինչի համար է կոռուպցիոն ռիսկը շատանում, ասենք 0-ից մինչև 4 տարի է, դատարանի վրա է հայեցողությունը, կարող է նշանակել 3 տարի մի քանի ամիս, դաշարք վերցնելով իհարկե ես դատարաններին չշանակի, որպեսզի համաներման տակ լինի ռիսկերը համաներման, եւ կարող եմ նշել բազմաթիվ օրինակ դուժողների իրավունքները, եթե համաներում ենք մենք կիրառում, բայց պետք է նաեւ ուշադրություն դարձնենք դուժողների իրավունքների ոտնահարման խնդիրներ չառաջացնենք, օրինակ եթե առանց մեղադրյալի մեղքը ընդունելու կարող եք իրարվել համաներում, իսկ դուժողի իրավունքները որտեղ մնաց, այս հարցի բացնել մենք ունենք համաներման մեջ, համաներում չեն կիրառվում այն դեպքում, այդ ցանկի մեջ իմ համար անհասկանալի էր, որը պարզաբանման կարիք կարող է ունենալ, վեճի առկայությունը,
քաղաքացական հայցով հասկացանք նյութական եւ գույքային պահանջները չբավարարված գործերը չեն անցնի համաներման ակտի մեջ, սակայն նաեւ ներառված է մեկ եզրույթ՝ վեճի առկայություն։ Վեճի առկայությունը կարող է բնութագրվել ցանկացած հայցը հայցային վարույթ ընդունած գործը։ Այսինքն, եթե ես տեսնեմ, որ մեղադրյալը չի ենթարկվում պատասխանատվության, ինքը չի ընդունում իր մեղքը, անցնում է համաներում, սակայն որտեղ չի գերազանցում պատիժը 3 տարին, վարույթ իրականացնող մարմինը կարող է ընդունել նման որոշում, կարճել գործը, սակայն դժուղի իրավունքները ոտնահարվում են։ Մարմնական վնասվածքները, օրինակ, միջին ծանրություն, թեթև եւ այլն։ Ես ստիպված ինչ պետք է կատարեմ։ Պետք է հայցով դիմեմ վնասի փոխհատուցումով, դիմեմ դատարան, պատկասխանեմ քաղաքացիական գործերով դատական համակարգը, ինչքանով օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով կարող են հետաձգվել։ Այսինքն, այս համաներման ակտը թույլ չտամ արհեստականորեն կիրառելու։ Այս վեճի առկայության խնդիրը այստեղ է։ Ծմահների հարցը։ Ծմահների հարցը գտնում եմ, որ համաներման ակտի տակ բոլոր ծմահներին չպետք է ներառել մեկ, ոնց ասեմ, մեկ ուղու տակ, մեկ գծի տակ, մեկ կետով ներառել եւ բոլոր ծմահներին դրա մեջ ես գտնում եմ, որ դա կլինի շատ քաոս կառաջացնի։ Այդ ծմահների անձնական գործերի վերանայման հարց առաջացնել ես կողմնակից եմ, որովհետև ունենք ծմահ դատապարտյալներ, ովքեր նույնպես դժվել են նախկին ռեժիմից, այսօր դատապարտվել են ծմահ ազատազրկման։ Այ իրենց գործերը երբ որ կվերանայվի, վերանայման արդյունքում մենք ունենք նաև պայմանական վաղաժամկետ ազատում, երբ որ ծմահը 20 տարի նստելուց հետո իրավունք է ստանում դիմել պայմանական վաղաժամկետ։ Այ պայմանական վաղաժամկետ կիրառելու ինստիտուտը պետք է նաև զարգացնել։ Մեր մոտ այդ ինստիտուտը նույնպես բաց է։ Մասնակցում եմ բազմաթիվ պայմանական վաղաժամկետ ազատման գործերով դատավարությունների եւ ունենք վախի մթնոլորտ եւ դատական համակարգը եւ քերակատարողական հիմնարկը։ Այսինքն, եթե պատիժը դեռևս կա 2 եւ ավելի տարի, բոլորը խուսափում են կիրառել պայմանական վաղաժամկետ, սակայն ունեն գրած օրենք։ Այնչի այս բացը ինչի չեն ուսումնասիրում։ Բացի դրանից նոր փոփոխություններ են տեղի ունեցել, պրոբացիոն ծառայությունը ստեղծվել են առանձին եզրակացությունները, փոխվել են զեկույցներով։ Եվ ես դեմ եմ ժամկետներին, որը նույնպես դատապարտյալի իրավունքի խախտում եմ համարում։ Օրինակ, նախկինում, եթե 3 ամիս, եթե չէր դիմում դատապարտյալը դատարան, 3 ամիսը անցնելուց հետո նորից իրավունք է ստանում մտնելու պայմանական վաղաժամկետ։ Այսօր փոխվել են ժամկետները, դարձել են օրինական ուժի մեջ մտած դատական ակտ։ Սա խթան է նրանում, որ դատապարտյալը խուսափի դիմի երկրորդ ատյան, բողոքարկելու առաջին ատյանի դատական ակտը, վախենալով նրանից, որ դատական ակտը դեռևս 1 ամիս պետք է սպասեմ, որ մտնի օրինական ուժի մեջ, դրանից հետո նոր հաշվենք 6 ամիս։ Նախկին 3 ամսվա, նախկինում 6 ամիսը հաշվարկվում էր մերժման օրվանից, իսկ այս պահին հաշվարկվում է դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելուց, իսկ դրանով արդեն կարող են տարի տևել, մարդը չօգտվի իր իրավունքից, իրավունքի իրացում չի լինում, սպասի ամիսներով, այսինքն կխուսափի դիմի եւ վերաքննիչ դատարան եւ վճռաբեկ դատարան պայմանական վաղաժամկետ դատական ակտը վիճարկելու համար։ Կամ լինում են, ունեմ դատական գործերով պրակտիկա, երբ որ տեսնում են, չեն կարող պայքարել, ավելի լավ է հրաժարվեն, անհետևանք թողնեն, որ 3 ամիս հետո նորից իրավունք ստանան մտնելու պայմանական վաղաժամկետ, կամ պայքարել իրենց խախտված իրավունքներից։ Այս իրանք բոլորը մեր բացերն են։ Մի հարց էլ, ես դուք ձեր խոսելու ժամանակ ես հիշեցի մանկության ժամանակ, երբ որ շատ պատահական իմանում էինք համաներման մասին, այսինքն ոչ ոք դրա մասին չէր իմանում, մենք շատ պատահական իմանում էինք, որ համաներում է տարածվել։ Այ երբ որ այդ գաղտնիությունը չկա, այսինքն գաղտնազերծվում է այդ ինֆորմացիան, չկա արդյոք կոռուպցիոն ռիսկերի աճ, չի կարելի սպասել դրանից։ Կոռուպցիոն ռիսկերը իրտեղ կարող են ունենալ, կարող են չունենալ, դա տարբեր դիսկրոշումներ։ Այսինքն մարդիկ իմանալ, որ նման բան կա եւ նախապես արդեն պատրաստ լինել։ Ես հավատացել եմ բացելով։ Ահա, ես կարող եի հենց ուզում եմ անդրադառնալ նրան, համաներման իրազեկումը մինչև ակտը ընդունելը
բերում է նորից հանցագործությունների կատարումը համաներման ակտից հետո։ Մենք ունենք այդ պրակտիկան։ Երբ որ համաներում են կիրառում կամ լսել են, որ արդեն հենց օրինակ այս ընթացքում, երբ որ համաներման ակտը արդեն հստակ էր, որ պետք է համաներում լիներ, մանր գողությունները շատացան։ Ես անընդհատ իրազեկվում էի, որ բակերից մեքենաների մասեր են գողանում, մանր գողություններ են տեղ ունենում, իրավախախտումները ավելի բարձրանում է մակարդակը, որովհետև հաշվարկվում է, այ եթե ունեցա այս հանցագործության հետևանքով ինչ-որ որոշակի գումար ունեցա, եթե չունեցա, մեկ է անբարենպաստ հետևանքը, ինքը համաներման կիրառումը կարող է հանդիսանալ։ Դրա համար միանշանակ ես էլ եմ դեմ եղել, որպեսզի համաներումը ինքը հրապարակայնացվեր։ Բայց օրինակ համաներման մեջ կառավարությունում ես լսել եմ դա կառավարության նիստի ժամանակ, երբ որ ներկայացվեց Էդմոն Մարուկյանի առաջարկը նախնական կալանքի 1 օրը փոխարինել 1.5 օրվա մեջ փոփոխություն կատարել քրեական օրենսգրքի մեջ։ Այ օրինակ քրեական օրենսգրքի մեջ փոփոխություններ կատարելուն ես վերապահումով եմ վերաբերվում, որովհետև դա նույնպես կարող էր քաոս առաջացնել, այնքանով, որ ես որպես փաստաբան իշահ իմ պաշտպանյալի կարող էի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով դատական նիստեր այնքան հետաձգել, մինչեւ որ 1 օրը հաշվարկվեր 1.5 օրվան, բայց համաներման մեջ ինքը կարող էր այդ եզրույթը ընդունվել նախնական կալանքի մեջ։ Նորից ունենք մենք նախնական կալանքի տակ գտնվող, ես իմ գործերից եմ ասում, ունենք 3.5 տարի են գտնվում, 5 տարի ունեմ, գտնվում են, այ իրենց պատժաչափին պետք է վերանայում արվեր։ Դա գտնում որ համաներման մեջ ներառելը ավելի ճիշտ կլիներ, քան փոփոխության մեջ։ Իսկ եթե փոփոխություն լիներ, արդեն ինքը բացասական հետևանքներ միանշանակ կառաջացներ։ Սպառվեցին թեմաները, թե ինչ-որ օրենսգրքի թեմա եք բարձրացրել, բայց ես չգիտեմ դուք դա ասելուք ունեք, թե ոչ։ Ես կարող եմ մենակ ընտրական օրենսգրքի այս փոփոխությունների հետ կապված մեկ դիտում։ Քանի որ չանցան հիմա։ Չանցան, ես չեմ ուզում շատ մանրամասնել, ուղղակի ինքը պետք է ուշադրություն դարձնել մեր սահմանադրությանը։ Ես կուզենամ, որ ուշադրություն դարձնեն սահմանադրությանը, որտեղ ցանկացած օրենք պետք է համապատասխանի սահմանադրությանը, եւ հաշվի առնեն որպես քաղաքացուն սահմանադրական քաղաքացու իրավունքները ընտրելու եւ ընտրվելու չափանիշներին համապատասխան։ Այս եզրույթները համապատասխանություն եք տեսնում այդ։ Եթե ռեյտինգային համակարգը դուրս էր գալիս նոր ընտրական օրենսգրքով, մենք արդեն խնդիր էինք առաջացնելու այս ընտրելու եւ ընտրվելու իրավունքի հետ։ Անկամ եթե դիմեն սահմանադրական դատարան, հակասահմանադրական ճանաչելու, ինքը կարող էր լինել համամասնական ընտրական համակարգի ինչ որ մի մաս, որը չէր լինի։ Այսինքն գտնում եմ, որ եթե նոր փոփոխությունները չընդունվեց, նշանակում է դեռևս ինքը աշխատելու եւ վերամշակվելու խնդիր ունի։ Բայց չեմ բացառում հին ընտրական օրենսգրքով մեկնարկանել ընտրություններին։ Շնորհակալություն մեզ հետ Լուսինե Զեյնալյանը, շնորհակալություն սիրելի գործընկերներ, ցտեսություն։